Բարեկոսիլիարտայիններ մենք շարունակում ենք հետևել Կառավագունիա դարձուներին, այսօր կզրուցենք Ազգային ժողովում Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարոկյանի հետ, բարեկոս պարամոնության շնորհակալություն հավընթողու համար։ 10 սերտկուսակցություններից բացակացած անդիմությունը հանրահավաքի անում, դուք այդ ուժերին չեք միանում, ինչու։ Ես շատ բարձր ստակ արժաբանում եմ տվել, որովհետև հանդիպում ե եղել գլխավոր շտաբի պետի հետ։ Գլխավոր շտաբի պետը ասել է, որ առնվազն 7 օր պետք է երկրում զերծ մնանք ցույցերից, բախումներից, գիտեմ, տարատեսակ տարբեր ակցիաներից, որเปզի բանկը խնդիրներ ունի, իր խնդիրը լուծի։ <coughs> Խոսքը գնում է այն մասին, որ բանկը իր տեղերում դասավորվի, ռուսական զորքերն անընդհատ գαλλիս եւ մենք երկրի ներսը հանդիստ պահենք այդ իմաստով։ Այսինքան քաղաքական process-ները ռուսավոր Հայաստանը փորձել է վերել ազգային ժողովի շենքը։ Եվ ազգային ժողովի շենքում փորձել քաղաքական գործընթացներ իրականացնել։ Ինչը Այսինքն Ինքայլը դաշինքի չգալով չի ստացվել։ Գլխավոր շտաբի պետը խնդրել է ձեզ եւս 7 օր երկարաձգել որ պետք է եւս 7 օր երկաձգվի ռազմական դրությունը։ Ռազմական դրությունը հանելուն միտված առաջարկություն ելել։ Ես գլխավոր շտաբի պետին ասել եմ որ հիմա ի՞նչ կարծիք ես ռազմական դրությունը ճիշտ է հանելը։ Նա ասել է որ ռազմական դրությունը հիմա հանելը սխալ կլինի։ Ես ես խնդրում, եվ ես ձեզ խնդրում եմ որդորում եմ որ առնվազն 7 օր հնարավորություն տաք որ բանակը իր գործողությունները անի։ Եվ դրա պատճառով Ռուսաստան Հայաստան խմբակցությունը չի նախաձեռնել ռազմական դրությունը հանելու որևէ գործողություն։ Եվ չի նախաձեռնել որևէ ակտիա փողոցում ցույց, չգիտեմ ինչ, եւ չի միացել որևէ ակցիային։ Ես կարծում եմ նույն բանը նաեւ գլխավոր ճարի պետը ասել է մեր մյուս գործընկերներին։ Բայց ինչի՞ է։ Ինտերգութությունում եւ ես չեմ կարող ասել իրենք պետք է բացատրեն շատ լավ այս համաձայնագիրը հնարավոր է չեղարկել իր կհամաձայնագրի մասին եմ խոսել համաձայնագիրը այս պահին իրողություն է եւ ասել որ հիմա այն հնարավոր է չեղարկել օրինակ հիմա այս պահին իհեմ թե գուս 5 օրվա ընթացքում քանից ավ ամեն օր ինչ որ բանա չէ ուժի մեջ մտնում դա երկու բան է նշանակում առաջինը կամ դու չգիտես ուրեմն թե ինչպես է այն ստորագրվել եթե չգիտես ինչպես այն ստորագրվել եւ ասում ես որ նման բան ուրեմն իրողությունից ծերակ չես եթե գիտես ու ասում ես դա շահակնա որ ստում ես ոթե գիտես ակնհայտ որ աննարա այն այն հիմա չեղարկել ինչու որ եթե դա բանակցային փաստաթուղթ չի դա չի բանակցվել դա փաստաթուղթա որը ուղղակի ստորագրվում է դա հայտարարությունն է լավ հայտարարություն դա բանակցված հայտարարություն չի այդ հայտարարությունը չի բանակցվել այդ հայտարարությունը ուղակի տվել են ասեն ստորագրեք եւ եւ ճстоղվելա եւ եթեաբար այն փոխելու արցունքը կարող է լինել ամբողջ process-ի այսպես կոչված reverse անելը եւ նորից յետ գալ ապաterasmին իսկ մենք գոնելուսաուր Հայաստանը կարամ ասեմ որ ապաterasmի երևի թե եւ երբ որ ես հետ եմ եկել Արցախից ես հետ եմ եկել հոկտեմբերի 6-ին 7-ին արդեն ամբողջ իրողություններին դիտապետելով եւ պահանջել եմ համատաղության խորհրդի նիստ Եվ ինչ այդ էլ հայտարություններով ասել են որ պատերազմը պետք է անպայման դադարեցվի հաշվանալով որ պատերազմը մենք ամեն օր բարթվում ենք որից հետո վարչապետը հրավիրել է ազգային անվտանգության խորհրդին լայնված nist եւ այդ ժամանակ նա ներկայացրել է որ հիմա վիճակը այնպիսին է որ քննարկում ենք Լավրովի պլանը շատ լավ ընդդիմությունը ես լսել եմ բագրատցյանները մտած նրանք ասում են լավ մենք կարող ենք փաստաթուղթը լրիվ չչեղարկենք բայցoverline լավ ով կարող էoverline լավ թող անունը տան։ Ես Էդմոն Մարուկյանն եմ։ Ես ասում եմ, ես չեմ կարող հաստատու귿ը overline լավել։ Դե հա բար, հաստատու귿ը այսօրoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverline նոեմբերի <N -2> 15-ին ազատ ենք, թե 25-ին ինձ համար մեծ տարբերություն չկա, տեխնիկական հարց է։ Ճանապարհը նեղա, եղածը դանդաղա գալիս, դժվար են մարտիկներս ու մ ելք ու մուտքանում, հետեբար ժամանակ են, խնդրել ժամանակը ձգել են։ Դա դաoverline լավ ոխա ոչ։overline լավ ոխ կլինի օրինակ, որ مەգրիով ճանապարհ չտանք։ Մեգրիով ճանապարհ տալը ադրբեջանին։ Ինչ կապ ունի Արցախյան կոնֆլիկտի հետ ընթանալը։ Է, չէ, դա գրված է, օրինակ, օրինակ, դա գրված է բանակցության շրջանում ճանապարներ ապա շրջափակելու կոնսեպտը Իսկ իրանք ինքս ճանապարեն մեջ տվել որ Հայաստանից դեպի Ռուսաստան Ինտից ճանապարա Պետքա տան Մենք չունենք Հայաստանից դեպի Ռուսաստան Հիմա չունենք փակա ունենք ճանապարա Վրաստանով Ահա Վրաստանով Բայլ entranc Էլ որտե՞ղ որ գնի Չէ եթե Ադրբեջանը ապա շրջափակում է մենք պետքա չթողենք նախիջևանից ճանապար իրեն դան Այս կոնֆլիկտի շրջանակներում կարծում եմ ոչ Դա ուրիշ բանակցություններա դա ուրիշ բանակցությունների առարկ Օինակ Թուրքիան է իր ասամանը փակել արցախի ինքնախթրի համար։ Հիմա այս թղթի մեջ գա կա գրած որ Թուրքիան ասամանը բանակցող կողմ չի։ Բանակցող կողմ չի, բայց այդ դรามան է փակել։ Երբ որ պրոտոկոլները վավերացվեցին, ստորագրվեցին ու պետք է վավերացային, Թուրքիան ասավ 2008 թվականին որ լավ մենք չենք վավերացնում, որովհետև Արցախի ինքնախթրի չի։ Շատ լավ, եթե Ձեր ձողերը հանեք։ Եթե դուք ասում եք որ այդ Պետրոս, I sense, արի ընթունեք այս փաստաթուղթը, հայտարարակությունը։ Ո կը քննարկեն, ուսումնասիրեն, կը քննեն թե ո՞նց ենք մենք դրան հասել։ Օրինակ, եթե ինձ մոտ առանց ժամանակագրություն ունեմ, շատ հետարքի ժամանակագրություն ունեմ։ Բայց եթե այս փաստաթուղթը փոխել հնարավոր չի։ Ինչու է հիմա ողջ process-ը գնում քաղաքական, այս փաստաթղթի փոխել чи փոխելու շուրջ։ Ես կամեմ ինձ փոխարեն պատասխանել, ես ուրիշների փոխարեն չեմ կարող պատասխանել։ Լուսար Հայաստանի դիրքորոշումը հետևյալն է, որ ապարտված առաջնորդը ռաչապետը հիմա պարտության սիմվոլն է էս փաստաթուղթը ստորագրելու սիմվոլն է։ Չի կարող ապագայում շարունակել, բանակցել Արցախի հիմնախնդիրը, չի կարող Կարխավիջակի հարցը որոշ գրված չի ընդառաջ համաձայնորոշ համաձայնել։ Եվ Ալիևը ուրախանում են, ասում է՝ ուրա ձեր կարխավիճակը չեք գրել թղթում եւ այլն եւ այլն, այդ հարցով նաևս չի կարող բանակցել։ Նաևս Ալիևի հետ չի կարող հանդես գալ որպես բանակցող։ Եվ մենք ասում ենք, որ พรรคության սիմվոլը արչապետը պետքա հեռանա։ Հետո։ Հետո պետքա ձևավորվի անցումային կառավարություն։ 6-ամիս 8-ամիս Միտանի երկիրը ցնցումների ցանի, տնտեսությունը, հումանիտար աղետի մեջ են, եթե մարդիկ դեռ չեն ազգում, հեսա կզգան։ Հումանիտար աղետի մեջ է այս հիմա Հայաստանը։ Տնտեսական, սոցիալական, առողջապահական աղետի մեջ է երկիրը։ Ձերավորումա, նորմալ կառավարություն, որ աշխատի, այսօր կառավարություն չկա աշխատող։ Եվ որից հետո հագիս երկիրը տանում անդրությունները, հետո ժողովուրդում կընծի թողան նոր կառավարություն ձերօրեն աշխատեն։ Բայց այս վիճակով, այս անվստահության մթնոլորտում, այս իրար անընդ երկար ժամանակ որ ասենք մեկին որ խապես հետո մարտիկ հավատա երկար ժամանակ մենք խապվել ենք հիմա դրանից հետո ասենք ով է ինչին հավատալու հիմա մարտիկ քարոջից գալիս են որ պետական մարմինն է սпасարկում ինձ զանգեր են ասում են ձեր կուսակցությունը կարող մեծ բեռնատարեր ունենա բեռները բերեն դուք հիմա մենք կոկներքի ինչով կան մենք ռեսուրսներ չեք ուզում գտնվում ես հենց հիմա պետրո ջան հենց հիմա երկրում կան զինված խմբավորումներ ավտոմատներով գրանատներով Կա, ասենք, դեշեկաներել ունենան, չգիտեմ, չեմ կարող կոնկրետ ասեմ, դա երևի պետք է վարչապետի իմանա։ Տարբեր խնդրավորումներ կան։ Մի մասը վարչապետի կոմնակիստներն են։ Միvastը վարչապետի ընդիմախոսներն է։ Նրանք պետքա զինաթափվեն։ Այդ մարդկանց պայմաններում դուք ուզում եք ընտրություն կազմակերպել։ Մենք հիմա կարող է բոլորը գնան զեզ ընտրեն, բայց այդ արկղը ավտոմատներով մարդիկ կամ փոխեն ուրիշ արկղ դնեն դրա տեղը։ Այսինքն այդ պայմաններում ես ընտրություն չեմ տեսնում։ Ինչ է նշանակ մենք բոլորով պետք է ընտրենք։ Բոլոր քաղաքական ուժերով, Պետրոս ջան։ Հիմա այս վարչապետանի թե նաև դրսի։ Նաև դրսի։ Պետք է լինի կոնսենսուսային թեկնածու, բոլորով քննարկեն, կոնսենսուս ունենան թեկնածուի շուրջ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ո՞նց է ընտրվել։ Հանրապետականը ո՞նց է ընտրել Նիկոլ Փաշինյանը։ Երկին եմիչակում են որ եթե չընտրվեր, այնպիսի ծնցումների մեջ էին գտնվում արդեն, որ չի լինի պատերազմ կարողաց սկսել այդ ժամանակ։ Եվ ընտրվես վարչապետը կայունացավ, ամեն ինչ գնացինք Հիմա Օբունի իմաստնություն շուտ կգա այդ մտքին, ով չունի երկիրը կտանի ցնցումների, հետո ստիպված կլինեն դառանել։ Ես կայեմ օրինակով էլ ասել ձեզ։ Երբ որ Սերսաքսյանը Ծաղկաձորում ընտրվում էր Վարչապետի տնածում, ինքը դեռ նարուցուն ուներ ինչ որ մեկին ընտրելու։ Բայց ինք, ենք ենք ընտրվի, ինքը անպայման ուս մեր ինքը ընտրվի։ Ինչեր ինքը Ծաղկաձորում ընտրվում, որովհետև չէր կանանում գալ Երևան, եւ չէր զգում, որ իշխանությունը այլևս չունի։ Երևան չէր կանանում գալ աջովը Երևանում անել։ կա� եջամանակ կարող են ինչ-որ մեկին ընտրեն, բայց չէ իրանք ինքը վերջ գնացին, ինքը վերջ գնացին, եղավ են ինչ-որ եղավ։ Հիմա նույնը վերաբերում է այս իշխանության։ Պետք է իրանք գիտակցեն, որ իրանց լեգիտիմությունը, այլևս այն աստիճանի չի, որ ունեին, եւ պետք է հանգիստ, հանդարտ իշխանությունը փոխանցեն անցումային կարգով։ Բայց դա մի քիչ է, դա հնչում է գեղեցիկ, բայց արդյոք սա հեքիաթների բան չէ, որովհետեւ այդպիսի կոմպրոմիսային տեխնիկա, որը կլինի բոլոր քաղաքական ուժերը եւ հանրության համաձայն կներեք դուք ուզում եք ընդդեք որ 1 մասը մեկին դավաճան ասում իմ մասը բան պետքա գտնենք հիմա հիմա լավ ուզում ենք ուզում ենք մենք իրար հետ ընթունենք որ հայ ժողովրդի արգանդը չի ծնել ոչ մի մարդ որովհետեւս կարող է ասենք մի վեցամիս էս երկիրը կայունացտի հետո տանի հետո խոսք տա ութանի արթար ընդրությունների ապահովանությունների Ես ես այս այս ժողովի մասին այդ կարծիքին չեմ։ Եթե դուք այդ կարծիքին եք, ես վստահayım, որ բազմաթիվ մարդիկ կան։ Մեծ ժողովի արգանդը ծնելա բազմաթիվ մարդիկ։ Բայց մարդիկ պատրաստ չեն նման քննարկումների։ Ոչ իշխանություննա դրան պատրաստ։ Ոչ էլ այլ ուժերից էլ չեմ ասել նմանը։ Ես դա առաջարկել եմ իմ քուսակցության կառավարման խորհրդի լիազորությամբ են քննարկել են, որոշել են, որ դա առաջարկենք։ 13 գետից բախկացած ծրագիր ենք առաջարկել կարճ։ Հիմա այլ ուժեր ունեն այլ ծրագրեր, թող առաջարկենք, քննարկենք, բայց բախումներով, ավտոմատներով, խմբերով, դիշերսաննան տնից անել, վախացնելով, բանա Կիևյան կամ ուրջից մարդ կցել, սپانելով, կամ անգելա մահացելա, կամ micronaut սպանել է, կամ ծեցել են նորա, հազար բան են պատմում։ Էտովա բարձելու էստ ճանապարհով, այս երկիրը մենք ėղացնեքը տանենք կոսով։ Իսկ դուք թիվ 1 քանոնացումն է։ Միանշանակ։ Իսկ քանոնացում կա լինի՞, որ պարտության սիմվոլը հեռանան։ Արаньս պարտության սիմվոլի հեռացման քանոնացում չի լինելու։ Ո՞ս կա լինել քանոնացում։ Չի լինելու։ Էսա, ըստ ասածը, եւ սա երկար քննարկման առարկայ է։ Երկար քննարկել ենք եկել այդ իզրանգման։ Հիմա մեկը գոհ, ո՞հ մեկը դժգոհ, բանա, բայց լուսումը սա է, իզուսումը քաղաքական է։ Կուսակցություն Հայաստան կուսակցությունը ս համանդրական լուծումներից դուրս լուծում չի առաջարկելու։ Ս համանդրական լուծումներից դուրս որևէ քայլ չի անելու։ Ես Ար까ցախնդիր մարդ չեմ, մենք թիմում Ար까ցախնդիրներ չունենք, ոչ մի Ար까ցախնդրուն չենք գնալու։ Ս համանդրական ճանապարհով բան ենք առաջարկել, ո կննարկեն ասեն, կամ իրենց առաջարկեն։ Թող առաջապետ իրա ծրագիրը առաջարկի։ Օրինակ ես ես մի հատ հարց տամ։ Հիմի պարտության սիմվոլը առաջարկ ունի ինչ որ։ Ես չեմ տեսնում իրա առաջարկը։ Չեն գալի խորթան, որ գան ասեն՝ լավ են, ենք արել, ճտորագրել ենք։ Ուատ ենք արել, ճտորագրել ենք։ Ճտորագրել ենք, բայց սխալվել ենք։ Չենք կարա, չգիտեմ ինչա, Թո մի բան ասեն։ Այսինքն հասկանում են, ասում են մեծ 25000 զինվորի քանակ ենք ֆրկե որ դա ճտորագրել ենք։ Այդ դուրս է գալի, որ կարելի է շուտ ճտորագրեիք, ասենք 26000-ի ֆրկեի, 27000-ի ֆրկեի։ Այդ ի՞նչ արգումենտ է։ Աստեղ նաև անդիմության հարց կա, պարոնական, դուք առաջի հարցի ժամանակ աս մեկտել եք Արցախ, տեսել եք իրավիճակը եւ հասկացել եք որ բաթվում են։ Ես չեմ հիշում ինչ որ, ոչ մեն դուք, այլև որևէ անդիմադիր, mm -hmm. որ այդ ինֆորմացիային տիրապետում է mm -hmm. շուրջ գրածը ժողովուրդ։ Այն ժամանակ այս իշխանությունը դες խափումա mm -hmm. ամեն օր երկարացնելը անիմաս զինվորի մահը Եվ եկեք կանգնացնենք հանրային պահանջ ճնշում։ Բայց ես դա ասել եմ։ Ինչու՞ դա չի ելնելու։ Ես դա ասել եմ, որ չափպետին եւ իշխանություն։ Ժողովուրդը։ Ժողովուրդին որ ասեի, կրինե կրինեի օրինակ խախտ։ Իսկ օրենքը խախտելիս ես չէի կարող օրենք խախտեմ, որտեղ օրենքները ինքնին էին, որ չէր կարելի պաշտոնական տեղակացույցի զատ ուրիշ տեղակացում տալ։ Բայց բոլոր իմ ուղերձներում ասում եայի, պատերազմը օր առաջ դադարեցրեք։ Մարդիկ մտնում էին կոմենտարիաներում հայհոյանքներ էին հացացել որ անհավինքի առաք։ Եվ դա, կներեք, եւ դա, եւ իայս զինորին դիկունքից չարված։ Այսինքն, կներեք, այնպես որ զինորը կրվում է, պատկացեք։ Դուք գիտեք որ ամեն օրը անիմաստ մահ է, եւ մտածել եք որ գիտեք եթե ես հիմա էդ փորձեմ փրկել օրենքով ինձ կա թքած նման ձեփքում օրենքի մասը։ Եթե դուք եթե պտկելու օգնությունը մեր ձեռքում չի, նախ հետո շ հետ կկասեմ։ Այո, բայց անհանգիստ։ Եթե մենք հանային, չի կարելի դա հանրայինը ճանաչել։ Ես հենց ես չեմ ասում։ Չէ, թոյ կասեմ մուրջ դիրքերում բացում է։ Ինչ-ի դիտի։ Եվ բայց երբ որ ես ասում եմ որ մենք բարթվում ենք այն ձին որը որ դիրքում որ ինքը հաղթական վիճակում ա բարթված վիճակում չի։ Ես նա դիրքը թուլացնում եմ։ Էն ունի իշխանությունը կարասի։ Դե իշխանություն չի կարասի, որովհետև իշխանությունը նա տիրապետում ամբողջ լայնքին, ամբողջ իրավիճակին եւ ինքը պետք է ենք այնքան իմաստություն ունենա որ իմանա իր կարողությունը։ Ես ամատանցություն ու այդ նույն խորթինիստի ժամանակ ասերեմ পাուն տոնոյան։ ես հարց ունեմ։ Եթե մեր կարողություն նոր տարածքներ։ Չէ, բայց ինչ չիք ասում, էլի։ Ձեզ մեծ-մեծ խոսալու։ Նա ասել է, որ դա ատոմային ջանքերն է։ Դե հա դուք էիք տվել, դուք էիք տվել այդ հարցը, պատասխանը դա պատասխան չի տալուպես։ Կամ ավելի ասեմ, որ ինքը դա ասել է Վարչապետ իրան նկատողությունը արել։ Ազատ է լա աշխատանքից։ Ասել է, որ եղբայրս ինչ ես խոսում։ Պաշտպանության նախարարով, ավո կոնցեպտ փոխի, ասում է, այդ կոնցեպտը ես փոխել եմ։ Ինքն ասում է դա կոնցեպտ չէ հաճույք։ Ես իրա խոսքն եմ ես մեջ վերում, ասում եմ այդ կոնցեպտը ես փոխել եմ, հիմա ոչ թե տարածներ խաղացան դիմաց, այլ նոր պատերած, նոր տարածքներ։ Ոնան որ տարածքներ։ Պարոն Մարուկյան, որնա ձե տեսլական, այ մարդիկ ասում են, ի՞նչ է լինելու վաղը։ Վաղը, եթե եթե մեր առաջարկը։ Նույնիսկ նոր իշխանություն, ո՞նց դուք եք այդ իշխանությունը, ո՞նց է այդ տեսլականը մարդիկ էսօր ճանում, ո՞նց է լինելու։ Շատ շատ կարևոր բան եք ասում։ Ուրեմն ի՞նչ արվելու։ Արվելու է հերթականությ երկիրը համախմբելու երկիրը կայունացնելու Իրաքապահ մարմինների ուժեղացնելու կո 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 մաշկացի կոչեր կո են ես գործողություններ եմ ասում զինաթափելու բանդաներին եւ պատրաստելու ուտրությունների մինչեւ այտել մենք առաջարկում ենք որ դոնորների համաժողովը կազմակերպվի օտարօրինակ 1 միլիարդ դոլար գումար հավաքվի որ ես հումանիտար օգտից մենք կարող ենք դուրս գալ Պետրոս 2-ում հումանիտար աղետ է եթե ինչ որ մարդիկ դեռ դա չեն զգում շատ կարճ ժամանակ անց զգալու են Մեր առաջարկը միասնական այս վիճակից դուրս գալն է կայունացնելով երկիրը որից հետո էլ կլինի ինտրուցիոն այդ կայուն ժամանակ արդյունք թողնան որոշվում են ասում եմ իշխանությունը լինի եւ շاؤنակի երկիրը կառավարել մենք հիմա ցաներ իրադրության մեջ ենք դա չտեսնել դա չգիտակցել ոչ մի բան չեղած դեմքով ասել հա դեե բանը դա ճանապարհը տվել ենք դեמין դեր ընդ բանը դե քարվաճարից այդ չեն հասնում դուրս գալ մինչեւ 15 լավ կխնդրենք մինչեւ 25-ը դուրս գան անդեղ բան այսինքն չի լինի այսպես մարտի այս նոր զանգել ասում է Բերձորում մարտիք մտել են թալանում են ուրիշների խանութները նաեւ անտառները կտրելու մասին էին խոսում Ձեր անտառները անտառները չգիտեմ ես բայց հիմա կոնկրետ մարտու գույքի մասին եմ խոսում հիմա օտով Քերբաջարի անտառները ոնց որ ադրբեջանին է մնացել չէ բայց Բերձորում մեկը մյուսի գույքը թալանում ասում է սխիչ է չկա մի պետական մարմին, չկա մի հատ գործող ինստիտուտ, ոստիկան, չի դեմ մարսպետը Սյունիքի մեկը մարտուղարքի։ Գիտես այոպեի՝ մի արեք, դերլաչինի մի չհասկացենք, ինչ են քանզնում, այդ գույքը չի մնալու турքերին։ Ո՞ր եք ջարդում, ո՞ր եք գողանում ուրիշի գույքը։ Ինքը իր գույքը կտեղափոխի։ Այս քաոսը, այս անորոշությունը պետքա կանգնացնել։ Դրա կանգնացնելու ձևը ամեն ինչ կարկի դերելնա։ Իսկ եթե ամեն ինչը կարկի դերելը, ես տեսնում եմ որ չի ստացվում գործող իշխ դե այդ գործող իշխանությունը կործելա իր ըստայությանը պաշարը այդ պաշարը հիմա էլ չի կարող վերականգնել երբ որ մենք փորձենք անգամ ես հիշում եմ որ եղել եղ է կոմենտարաների բանի մակարդակով որ ասել են բայց վիճակը այնքան էլ լավ չի կան բան հազար հազար հատ բան հարցակման տակ են կանիսածել եղելա եղ եղ որ եղ ես ասենք բանեմ ասա ասեն, ինձ զանգել են պետական մարմիններից ասել են լավ կլինի այդ մասը տենց այսինքն օրենքը սա է բայց անընդհատ հորդորել են որ ախպեր ջան մարդ կան նախապատրաստեք ճշմարտության։ ヴァд լուրերը ոչ մոք, բայց պاسկանը ոչ մեկ չի ուզում ヴァд լուրեր ասի։ Միշտ մենք ենք այդ ヴァд լուրը ասում, ըգնեմ անեծքերի տակ։ Բայց այդ ヴァд լուրը պետքա մարդուն ասես, որ ինքը պատրաստ լինի դրա արցունքը քաղելուն եւ այդ արցունքով ապրելուն եւ առաջ գնալուն։ Է որ չենք ասել 44 օր ածվելա հաղթում ենք։ Արդեն կոչ կա, հաղթելենք կոչ կա։ Արդեն հաղթելենք, իդեմ ամսի քանիսներ, հոկտեմբերի 20-ն էր քանիսներ։ Ես Արցախից գալուց հետո գնացել եմ հարցազրույցեմ թույ Ուaşերեմ շուտապույից պետք է վարչապետը գնա Ռուսաստան։ Եսի չեմ անգամ Տաթումն ասեց, այսինքն ինքը անձամբ գնա ասացի, հա, պետք է անձամբ գնա։ Եվ կանգնացնի։ Այդ ժամանակ կարային էլի դու այն նույն թուղթի ստորագրային առանց Մեգրիի, առանց այն մյուս բաների ու այդքան զույ է չէր ելի։ Շնորհակալություն։ Եսերեմ շնորհակալ։ Տերև ստատոներ մենք կշարունակենք լսել քաղաքական ուժերի տեսակետները կհանդիպենք տեսություն։